Ապրիլի 16-ին-17-ին մեծ Գոնդուրայի մշակույթի տանը տեղի կունենա հայկական գողմշամարտի դերահասների բաց առաջնությունը, որին կմասնակցեն Վրաստանի, Հայաստանի, Լեռնային Ղարաբաղի պատանի ըմբիշները։ Այդ իսկ պատճառով ոչ ենք անում Ջավախքի ժողովրդին հերու չմնալ այս մրցապայքարից։ Մրցմանը առաջինից 4-րդ տեղ զբաղեցրած ըմբիշները կբարգեվատրվեն մեդալներով, պատվոգրերով և հատուկ նվերներով։ Մրցմանը կարող է մասնակցել 2000-2005 թվականի ծնված երեխաները։ Բոլոր ըմբիշները պետք է ներկայանան իրենց անձնագրերով։ Քաշային գարքերը հետևյալն են. 32, 35, 41, 48, 52, 60, 66 կիլոգրամ։ Մրցումների կազմակերպման և անցկացման հետ կապված բոլոր ծախսերը հոգում է Նինոց Մինդայի մունիցիպալիտետի մշակույթի և սպորտի ծառայությունը, իսկ գիշերվա հանգստի մասին հոգում է Մեծ Գոնդուրայի հասարակությունը։ Սննդով ապահովում են, ինչպես միշտ, Մեծ Խանչալի գյուղի բնակիչ Վալերի Ատումյանը և Նինոց Մինդայի շրջանի անհատ ձեռներեց Մխիթար Ղարսլյանը։ Այս տարի իրենց ցանկությունն են հայտնել սննդով ապահովելու համար փոքր Գոնդուրա գյուղի բնակիչներ Հրահատ և Դերենիկ եղբայրները։ Գողը այս տարի Մեծ Գոնդուրա գյուղում սերնդափոխություն է։ Արդեն փոքրերն են, ինչպես տեսնիք կա, ու դերահասների համար է այս տարվա մրցումը։ 2000 թվականից 2005 թվականի ծնված երեխաներուն համար։ Քաշային կարգերը կսկսվի 32 կիլոից կվերջանա 65 կիլոին։ Ու ամեն ինչ կենենք, որպեսզի լավ ձևով էլ լինա, արդար ձևով էլ լինա, որպեսզի երեխաները, քալողները դժգոհ չերթան մյուս տարի նորից ներկայանան։ Մրցումներին պարտադիր կմասնակցեն Հայաստանի, Լեռնային Ղարաբաղի ըմբիշները, երեխաները, որոնք որ արդեն փորձունին երկար ժամանակ իրենք իրենց վրա փոքրուց աշխատել են, ու մենք ծգտենք, որ եթե զիջենքա, ինչ-որ քիչ մասով, գլխավորապես մրցմանը ինչպես միշտ է եղել 71 թվից այս կողմ ու հիմի էլ լինա պրինցիպ, որպեսի հաղթե Ջավախցին, ոչ թե կենդիրեցին, Ջավախցին, ուժեղը, հաղթե ուժեղը, որպեսի չընկճվի երեխան, մյուս տարի նորից քա, նորից մասնակցե մրցումներուն։ Ամենակարևորը ինձ համար արդարությունն է։ Մենք կուզենք, որ մեր քով կա պարային հանույթ Լուսինե Մզիգյանը, որի ձեռած տակ կա ահագին աղջիկ տղա փոքր տարիքի, ու ինքը պարաբիգը այդ խումբը, երեք խումբ է, ու մենք կուզենք, որ մրցումներից առաջ, մինչևի կշերքի վերջանալը, մինչևի մրցումը սկսվիլը, այդ պարային հանույթը իրենք ելույթ ունենան, որպեսի ժողովուրդը տեսնի, որ այս գյուղը ոչ թե մենակ սպորտով է զարգացած, այլ և կա պարային հանույթ, որ քուքագը պարաբի։ Մենք բոլորս պարտավոր ենք և իրավունք ունենք մեր երիտասարդներուն ինչ-որ առաջ ընթացնելու, առաջ տանելու։ Ես մեծ շնորհակալություն եմ հանում Շիրինյան Ալբերտից, որը մեծ պարտականություն է գանում, դա բարերություն է երիտասարդների համար, այսինքն մեկը կարող է ժամ շինել, մեկը կարող է հացատներ պատրաստել, բայց դե իր աշխատանքը ավելի մեծ արդյունք է մեր հասարակության, մեր երիտասարդների համար։ Ես իմ կողմից մեծ շնորհակալություն եմ հայտնում և իմ բարերարությունը այն է, որ բոլորս մենք պարտական ենք մեր երիտասարդների համար։ Այս կանն եմ ասում և մեծ շնորհակալություն եմ հայտնում Շինյան Ալբերտից։ Եվ ես իմ կողմից ինչ որ կատարել եմ, դա իմ պարտականությունն է։ Եվ իմ նպատակը այն է, որպես ցնունդ հացի համար, որ արարողությունը կատարեն, մարդիկ մի կտոր հաց ուտեն և շնորհակալություն հայտնեն։